angolul gânier. Iana spunea de băieți. Mai patra stelen caisor. Challenge, repet, mai. Ունենք մի ապսե, որի մեջ տեղադրել ենք թղթերով հարցեր, եթե հարցերին պատասխանենք, հարցերին պետք է պատասխանենք եւ անենք այն ամենը, ինչ որ մեզ պետք է։ Այսքան է, ներ սկսենք։ Եվ այսպես առաջինը ես եմ ստացում, վերցնում եմ իքս եւ կարդում եմ, թե ինչ է գրված։ Վերցրու վարունգ եւ 10 վայրկյանում կես։ Ես ստացում։ Հիմա ես երբ սկսեմ բարում ուտել, դուք պետք է հաշվեք միջև, լավ, 10 վայրկյանում հաստատ չեք կարողանա ուտել, դրա համար 30 վայրկյանում։ 30. Եվ Ալան վերջացրեց, հիմա Յանայի հերթն է։ Ես քանը չեմ ուտում, որտե՞ղ բերիքա։ Դիպլ քցեցի։ Չորս քցեց։ Թինգ։ Հիմա Յանայի հերթ։ Ես ցարի փողոց եւ գանչիկ։ Գալիկ ու գալիկ։ Ու գալիկ։ Հիմա մենք անում ենք, այսպես ենք անում։ Հիմա Յանան դուրս է գալի փողոց, ալ ճիշտ էս Ադիբեկյանի հրապարակից մի քիչ այն կողմ, ու Յանան կանչում է կոկուրուկու։ Յանա, գնացինք։ Հիմա մենք գտնվում ենք փողոցում եւ Յանան բարձր պիտի կանչի կոկորիկո։ Յանա կոկորիկո։ Հիմա իմ հերթն է։ Մեկի ականջին գորա հոփ հոփ հոփ։ Այսինքն քո ականջին։ Եմ փողոցի երեխաքն խաղում է։ Անկապի լսում է։ Գնա դա գցու։ Գասի։ Էս ընդ դմբունա գնե։ Գնա դուրս գորա։ Գնա։ Ռոնալդոն ամենալավնա ու իրա ձևով։ Արա։ Գս։ Լավ, ստեղ արա, ստեղ, ստեղ, ստեղ։ Ես կնա։ Դա ամենալավնա։ Իրա ձևն արա։ Արեցի։ Իրա ձևը։ Հալա։ Ռոնալդոն ամենալավնա։ Սի։ Սեթանու։ Լավ, ոչ շուտ հիմա իմեր։ Ուղղվում դու ցավ։ Դի բիսուս մնա։ Այսինքն փաչի աչ կող կողքից նստած տղային կամ աղջկան։ Ես աղջիկ որտե՞։ Քիշը փաչակ լավ արվել է, ես քիշը տեսա։ Գնա։ Իժլավ։ Պասեք խառնենք, էլ երեխա։ Իժլավ, ես փոճուր չեմ, փոճուր ժամանակ կծում եմ։
3 անգամ խփի պատին։ Քանի որ այստեղ պատ չկա, ես կխփեմ այս պետին։ Ես ինչ դժվար բան է։ Մենյան է փորձի ես։ Գնա զուգանում նստի ու բարձր երկի։ Եխեք մի րոպե, քանի որ դե զուգարան չկա, մենք չենք կարա գնանք զուգարան, համել որ սրճարանը փական։ Հին, յան սրճարանը փակա, դրա համար զուգարանը չեմ ծածկում։ Ես կադրի այնտեղ կասեմ նա։ Ամենավերջում։ Կանենք ամենավերջում։ Ասում եմ ինքի մոտ սրճարան է, կաֆեն ցույց կտանք։ Եվ ամենավերջում մենք ձեզ ցույց կտանք մեր դիդեկյանի տարածքը, քանի որ այն շատ սիրուն է, բացումը լինելու է Ունիսի 2-ին, բոլորիդ հրավիրում եմ։ Հիմա ու դուք եք ադիդեկյան։ Դուք իհարկե։ Քիչ այսին գումարում հանում։ Յոպե։ Յոթ անգամ։ Յոպե, անտեղ։ Յոթ անգամ 7 հավասար է, Հա 40 49-ին գումարած 6 հավասար է հավասար 55 55-ին բաժանած 11 Ձենատ ապրես, բայց քանի որ Սերոջիկը դաղալություն արեց, դրա համար ինքը կադրի վերջում ծեծա ուտելու, ես ես հատ ամեն ինչ ձեզ ցույց կտամ։ Իմ հետ համբուրիր աչ կողքի, աչ կողմից ստանդի ձերքը տաս անգում։ Պաչի։ Մեկ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 Վերջ։ Ոտ չյանը։ Բայ, բաց պիտի խառնենք, դի տեղը։ Սերոժիկի նայ։ Սա մեր հարցը։ Դեբիլ է երեխայի ավտադրություն դարձ։ Իշտ աս շատ դեբիլ։ Սանտոտուր, բայց եթե չես կարող միտում, նենց որ յանան կարող է սանտոտա, դրա համար կտա։ 2 անգամ։ Կարեմ 1000 ապետ անեմ։ Մի հատ էլ արա ուզում ես։ Ուհու, ապրիանան։ Լավ է, եթե ինձ զգավասի չէ հեշտ բան անելու։ Ինչ կփառնի։ Մազերը դյան։ Մարկայի հետներ։ Արտասանին հայոց լեզու։ Ո՞ր մի հայոց լեզու։ Լավ, ես նախապես պատրաստել եի հայոց լեզուն, որ մենք մանկապարտեզում ամենաշատ։ Ասալա։ Սիրում եմ քեզ հայոց լեզու, մայրիկիս պես անուշ ես դու, քեզով եմ ես հպարտանում, կարթուն գրում արտասան։ Տիպիլ գրուխը տերեմ։ Թղթի վրա գրի ես դեպիլ եմ և ուղարկիր հարևանի տուն։ Ոչ մումա չո։ Ես թուղթ ու բրիչ բերել եմ։ Եվ ուղարկիր հարևանի տուն։ Լուսո քուրիկին մկրատ բերել ես սա։ Կներեք, ես դեպիլ է, լրիվ դեպիլ է։ Ցնդացի մեկն է։ Հիմա տեսնենք ոնց է ալկան ծեծում Սերոժիկին։ Վերջում ասեմ։ Յան արագացրու։ Բայց հաստատ։ Էհեն, Ատիկյան լստում ուղարկի։ Ահա։ Նա։
Հիմա բաժանորդն է ինձ ինձ դուր։ Ես դեպիլ եմ։ Գնացում տիկանց տուն։ Ախանց եվ Յանան գնում է իմ դասարանցու տիկնանի տուն, որտա այդ թուղթը։ Գնացինք։ Չեն մի այդ թուղթա ասեն։ Սա Ալկայի քուրիկն է։ Այդեք Յանան կանչում եկա, Յանան կարծա չգիտի։ Ու՞մ չէ։ Չէ, Տիգրան։ Գնում ես իրանց այն դուրը, որ կա դրա տակը։ Բայց նենց որ իրանք չտեն այն Յանա ջան։ Միացրդ եմ։ Մեկ, ես մենակ Յանան ա գնում, հետ եկեք։ Հետ եկեք, մենակ Յանան ա գնում։ Որո հետ եկի։ Ուֆ Յանա, արեցի։ Իրոքի չհավատամոթեր իր մաման հետ դուրս եկա։ Հեսա վերջանում ա վարկյաները, նենց որ Յանա ծրավ տակը։ Մենք փախան։ Ուրեմն ասեմ, մենք փախանք, հետո իրա մաման ու Տիգրանը դուրս եկան ու ճղայնացան մեր վրա։ Եվ Տիգրանը բոսոտ ու իր աչքը թռավ, խաբում է։ Դա ավշա, հիմա գնում ենք շարունակենք մեր չելենջը։ Մեր մեր այս այն ավելի մենակ դրովան ավելի։ Լավ չի մնելու։ Բարի դիպացիս բաժանորդ հենց ես կնմանեցնում կտենակ։ Նմանեցրու խոզին։ Չի ասի։ Հիմա ես լավ եմ։ Հիմա Յանան։ Չա։ Չեսրու։ Գերվարդի թերթիկ։ Պահի, պահի, գերվարդի թերթիկ։ Ալա մուրաբայ։ Մի փոճով ես։ Էդի մուրաբայ թերթիկա էլ կեր։ Հետո սիպացի սեմուշկովըտ գնասեղից։ Հա ուր անգամ ասեց։ Յանայի դուրը չեկավ և Յանան գցել։ Սատով գցել եմ։ Լավ, հիմա ես։ Դոնե ինձ ջուհինք բոժակ ջուրսում։ Բայց ես սնգել էր։ Ինչ է։ Դուր սարի փողոց ու կանչի կուկուրիկ ու դաղալ եք։ Ինչ որ մեկ։ Ես ասաց Սերոժն է գցել։ Հիմա էսի գցեք։ Ահա, էսի վեր։ Էսի չենք անում, նորից ենք խառնում, որտեղ էլ արդեն եղել էր։ Ես ոչ չէր կարող։ Ես ո՞ւմ եմ բանակը։ Տպի։ Տպի աչ կողմի տղայի։ Նայեք ինչ էր գրած։ Տպի աչ կողմի տղային կամ աղջկան եւ դրա համար ես կտպեմ։ Սերուժի։ Կանգնում ես տպում ես։ Ես ո՞վ եք։ Բրնեցի Սերուժիկին եւ Ալկան ծեծում է Սերուժիկի։ Սա նրա դեպիլ ապուշ ախպերն է։ Ես ո՞վ գցեց։ Կոնուշի, կոնուշի։ Երկիր դեսպասիտո երկա։ Կրկ, բայց կրկնով ինչ որ գրած։ Երկիր դեսպասիտո երկա։ Կրկներքը։ Կրկներքը պետքա երկես։ Ախր եմ ասում դիտեմ։ Դեսպասիտո լա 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 լա։ Հիմա Ալկայի հետ։ Ահի։ 7 անգամ 8 գումարած 5 հանած 8 ուրեմն 7 անգամ 8 լինում է 56 56-ին գումարած 5 լինում է 61 61-ից հանած 8 լինում է 73 73 հիմա Յաննայի հերթը Ջան 5 բաժակ ջուր Յաննան պետք է խմի 5 բաժակ ջուր Ես ես չեմ անգետիկ Ջուրը, դա սառուցով ջուրա։ Հա, սառուցով ջուրը ուրիշ բան է։
Հա, ես սառուցել եմ։ Սառուց չեմ գտել։ Բայց չա։ Ջո։ Դաժա կտեր։ Այդ մեջը բան կարելի քսի։ Եվ Յաննան պետք է խմի 5 բաժակ ջուր։ Չէ, որ մարդի քերծիկից հետո լավ է կխմեմ։ Աջի է դու։ 1 Ой-ой-ой-ой-ой, ներողություն։ Ալա, ես ճանում ջուրով։ Որտեվ գառնի ջուր չեմ լցրել, ներողություն եմ խնդրում։ Ալա, լավ է, լի։ Ես շատ կա։ Ալոխը շատ առնամա չեմ կարում խմի։ Խմի է։ Որե մի բաժակ գրի։ Լավ, գոնե 3 բաժակ խմի հերիքա։ 2 բաժակ խմի, 3 բաժակ։ Հա։ Ուսուս մնա։ Ջրաներկով գրիր ձեռքիդ վրա։ Քանի որ ես ջրաներ չկա այս պահին։ Քանի որ ջրաներ չկա այս պահին, ես կանեմ գրիչով։ Ինչ գրեմ։ Հիմա ես։ Լավ գրեմ։ Չեր խփոտ գրեմ։ Դուքի կճղան հասած դուք։ Դասատները կճղանան։ Խնում եմ, որ դասատները կճղանան ինձ վրա, որ գրիչով գրեմ։ Լավ, գոնե Սարաշկա կա։ Կամ էլ ձերի ափի մեջ թողքի։ Թեմատիկ գրելու եք, թեմատիկ գրելու եք, թեմատիկ ենք արդեն գրել։ Բլոգ։ Մենք էլ ստանալու ենք գրել։ Բաժանորդագրվեք իմ արիքին եւ դրեք լայք։ Իսկ հիմա հաջորդը Յանայի հետ։ Երեխեքի սի։ Էսի։ Քցի։ Չիստո։ Մյանը էս իշքան էս գրել։ 7 Էսի է չի եղ, էսի եղել է, հա? Հա։ Ես խարն է էլի մի հատ։ Բա։ Ոչի։ Մաչ։ Ալա։ Իմ հերթնա։ Որը չի։ Էդի ապուշիցին էս չի։ Ոչ։ Էսը լսել է, գրածը ես էսի չեմ։ Ինչ չի եղ։ Ալվարդ։ Հիմա ես չէ, ես չեմ արել։ Սերոժիկով։ Բայց ես ճուներ գրել։ Դիմացի նստողը ունի քեզ վրա 10 հատ ստոպ։ Դիմացի նստողը ինձ վրա ունի 10 հատ ստոպ։ Գնա դու ինձ վրա ունես 10 հատ ստոպ։ Բայց ես եմ, չէ, Անուշիկն ունի քները կամերան։ Յա, ես եմ քո դիմացին։ Լավ, Յանայի հետնա։ Իա, բան չես արե։ Բան չես արե, հիմա։ Դու ես ինձ վրա 10 հատ ստոպ, երբ ուզում ես, դու ասում ես ստոպ, ես ստոպ եմ կանգ։ Լավ, բայց էս տեսանյութից հետո։ Երկիր պալավինա երկը կկնորինակը։ Բաղ։ Սոսվել է։ Մենք դուտուցուն ենք ընտրել պահակից, ասել ենք, որ կհավաքենք անպայման։ Հա, անպայման։ Thank you.
Սաֆոր։ Միջև դու հավաքես ես մի հատ ավելի բեկերներից մասը ցույց տամ։ Չէ, ամուսիկ։ Այդքան տեղ չունեմ հեռախոսից։ Սաֆոր արկես թափ։ Ալա գիտես ես ամուսիկ, մենակ ձեր սորենան է կամ դեմ չունեմ։ Ամուսիկ վատ ես։ Դու ու՞ր ես գնում։ Իմ։ Էսի եղել է գիտ բարձիկ։ Այ ես չեմ արել։ Չնա դեր եկ։ Բալա վիանա մայա, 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 Քանի որ մեզ մոտ չկա քար, մեզ մոտի քարերը շատ մեծ են, ավելան բաժակ։ Չէ, ես քարերը կգտնեմ։ Հայ նայ փոքր քարով խփում։ Եվ հիմա ալայի դժբախտը։ Չկա մարդը։ Չկա։ Հələ սրան նայեք։ Հələ զաղալին նայեք։ Ալա դուք այստեղ։ Հիմա մենք Ո՞վ ձինուտ։ Ուղղակի էս դեպի լապուշը մի քիչ կտոցող։ Երևում է կոթրի մեջ։ Սառը ջուրը։ Լքրու ոտքերին։ Չէ, մի ադեր գրատը դեր։ Ջնջելը, հալավ, սառը ջուրը լցրու ոտքերին։ Մամա, սառը ջուրը։ Ամուս ստեցել է չեք մալա։ Դենայդո։ Քան սառնա։ Եկեք ընդե։ Խիպրոպկեն հանիր։ Քցիր։ Ստեղ, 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 լավ, ստեղ։ Օլա լավ է։ Լավ է, լիճկա։ Դու հայտանի ու կդվան։ Ո՞տես լավանա բուշ։ Յանա սառը ջրով։ Յա տան ջուրերեք։ Հիմա իմ հերթա։ Չեպիչ։ Ծաղացրու կողինից, եթե կարող ես։ Սաղում է բայ։ Չեն սկեն մի ատ եք ատ եմ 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 ատ Ոն գտնում ասում այ որ կանի։ Չէ, ոստիկանը մի հատ մարդին ասում է ինչ է այդ մարդուն դուրավորել կամ խփել։ Այդ մարդը նա քնիչին օբի իրան քննում է, ասել է դե քնի ջան, այդ աղջիկը այդ տղեն ինձ ասում է գար, չէ՞ բա։ Ա գար կա։ Այսինքն նշանակում է գար կա, այդ մարդը հիմա ուրիշ լեզվով է խոսում, չէ՞ հասկացա։ Ո՞տեղ չէ լսում։ Լսում գար։ Հայս, ծեղանը չէ։ Հալո, բոմշում չեմ կամ։ Չէ, մի հատ էլ բանանա։ Չէ, յորո, ես մի հատ էլ բանանա։ Մի հատ էլ բանանա։ Չէ։ Այո։ Խոսելու քնի։ Ծիծաղում ասա։ Հենա սերաշի կտավիրիս։
Լավ, մի հատ դուրս գանք, դեսպասի դա երկը դնենք ու շարունակենք։ Sabes que ya llevo un rato mirándote. Tengo que bailar contigo hoy. Chihuahua. Vi que tu mirada ya estaba llamándome. Muéstrame el camino que yo voy. Oh, tú eres el imán y yo soy el metal. Me voy acercando y voy armando el plan. Solo con pensarlo se hace. Շատ չէ, չէ այդ քան երկու։ Ես այդ քան չէ։ Այդ կտրվի։ Այսի կտրվի, այսի, հեսա, հեսա, յանա։ Այսի։ Եվ այսպիսով մենք վերջացեցինք մեր չելենջը և հուսով եմ ձեզ դուր եկավ։ Խնդրում եմ բաժանորդագրվեք իմ ալիքին և դրեք լայք, ինչպես նաև եկեք այս տեսանյութին, հավաքենք 10 լայք, չէ, 20 լայք, ասենք թե, 20 լայք, ու խնդրում եմ բաժանորդագրվեք իմ ալիքին, որովհետև ցանկանում եմ շատանան դարձնան 20, այսօր ինձ հետ մասնակցեցին Յանան և Անուշը, ասեմ, որ Յանան նույնպես բացել է մի էջ YouTube-ում, բայց ընդհանրապես մի տեսանյութ է դրել, որովհետև նա ասել է, եթե այդ տեսանյութին հավաքեք 15 լայք, ապա դուրս կգա դրա երկրորդ մասը, հա։ Եվ այսպես վերջացրեցինք, բայց ես ցանկանում եմ մի բան ցույց տալ, ես ունեմ hoverboard և ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ ես այն քշելու։ Ունեցակ այս տեսանյութին 20 լայք, ես կհանձնեմ